Հենց այդ հարցով կզբաղվենք, հուսով եմ քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության ղեկավարը լսեց այս հատվածը եւ արդեն կներկայացնի իր զեկույցը ինձ։ Շնորհակալ եմ, Պետրոս Զառոկյան։ Ուրեմն մոտ 5 ամիս առաջ քաղաքապետարանի բյուջեի հաշվին դուք, պարոն Ավինյան, գնացիք Լոս Անջելես, ըստ պայմանագրի ձեր թռիչքի տոմսը եղել է business class եւ արժեցել մոտ 20,000 դոլար։ Հետո աղմուկ բարձրացավ, թե ինչու business class-ի տոմսը, որ իրականում կարժի 4-5 հազար դոլար, 4-ից 5 հազար դոլար, ինչու է քաղաքապետարանը մուծել 20,000 դոլար։ Այդ աղմուկը զսպելու համար դուք ասեցիք, ձեր գրպանից վերադարձրել եք 20,000 դոլարը։ Հիմա ես ուզում եմ պարզել, այստեղ երկու տարբերակ կարող է եղած լինել եւ խնդրեմ պարզեք որն է եղել։ Առաջի տարբերակը, որ իրականում business class-ի գինը, որ 5000 դոլար է, մի հոգի 15,000 դոլար ատկատ է ստացել եւ արդյոք դուք այդ 15,000 դոլար ատկատը վերցրեք, մի հատ էլ 5000 դրամ ավելացրեք վրան ու վերադարձրեք 20,000 դոլար քաղաքապետարանի բյուջե, թե երկրորդ տարբերակն է եղել, որտեղ իրականում business class-ով չեք թռել եւ first class, առաջին դասի տոմսով եք թռել, որը հնարավոր է 20,000 դոլար արժենա, որտեղ այնտեղ խավիար ու, չգիտեմ, մախճակալա, չգիտեմ, manicure, pedicure են անում, դուք ավելի լավ կիմանաք։ Այդ տոմսով եք թռել եւ աղմուկը զսպելու համար 20,000 դոլար ձեր գրպանից տվել եք, բայց ձեր աշխատավարձը տարեկան 30-32 հազար դոլար է։ Հիմա ո՞նց եք ձեր տարեկան աշխատավարձից կեսից ավելին վերցրել ու մուծել ես 20,000 դոլար տոմսը։ Խնդրում եմ պարզեք, մերսի։ Շնորհակալ եմ, պարոն Զառոկյան, անկեղծ ասած ինձ առհասարակ երբևէ manicure եւ pedicure չեն արել, ոչ ինքնաթիռում, ոչ էլ առհասարակ, բայց պարոն Զառոկյան, ասեմ հետեւյալը։ Նախ, ինչ վերաբերում է, թե ոնց եմ վերադարձրել, պարոն Զառոկյան, դուք կարող եք, օրինակ, 2017 թվականից վերցնել իմ հայտարարագրերը, 2017 թվականից սկսած, ես 2017 թվականից հայտարարագրեր եմ ներկայացրել Կենտրոնական ընտրական հանձնաժողով այն ժամանակ, հիմա արդեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, եւ կարծում եմ հենց այդ հայտարարագրերը բացեք, տեսնեք բովանդակությունը, ձեր վերջին հարցի պատասխանը կստանաք։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է տոմսի գնին, տոմսի գինը պայմանավորված է եղել, բարձր գինը պայմանավորված է եղել ժամկետով, այսինքն վերջին թռիչքից մի երկու օր առաջ է տոմսը գնվել եւ դա եղել է տարբեր պատճառներով, այսինքն տարբեր ձգձգումների պատճառներով եւ հիմնական պատճառը, որ տոմսի գինը բարձր է եղել, հենց վերջին պահին գնումն է եղել, պարոն Զառուկյան, եւ ես ուզում եմ հատուկ շեշտել, որ այո, ես վերադարձրել եմ տոմսի գինը ոչ նրա համար, որ դա բիզնես կլաս է, այլ նրա համար, որ իմ կարծիքով եւ իմ տպավորությամբ մեր աշխատակիցները, եթե մի փոքր ավելի լավ աշխատեին այդ ուղղությամբ, այդ տոմսի գինը այդքան չէր լինի, ավելի էականորեն ավելի նվազ գին կունենար եւ էականորեն ավելի քիչ կլիներ այդ տոմսի գինը քաղաքապետարանի բյուջեի հաշվին, բայց հիմա կարծում եմ մտահոգվելու որևէ հարց չունեք, քանի որ ամբողջությամբ այդ գումարը ես վերադարձրել եմ։ Արձագանք։ Կասկածանքները չեմ վերանում, նույնիսկ եթե 1-2 օր առաջ ես փորձեցի Qatar Airlines-ով business class-ի տոմս գնել, մեկ օր առաջ էլ նույնիսկ 5-5.5 հազար դոլար չի գերազանցում, անհնար է 20,000 դոլար լինել, եւ այն փաստ, որ ոչ ոքի չի պատժվել, որտեւ իրականում business class-ը երբեք չի կարող 20,000 դոլար լինել։ Այս կասկածանքները չեմ վերացել եւ այս մնում է ձեր վարկանիշի վրա։ Եղավ։ Մերսի։ Պարոն Զառուկյան, նախ պատժվել է, երկու հոգի մեր աշխատակիցներից ստացել են նկատողություն եւ երկրորդն էլ անկեղծ ասած, եթե կասկածներ ունեք, կարող եք հավելյալ հարցում անել, բոլոր փաստաթղթերը ստանալ եւ տեսնել, որ դա հենց այն է, ինչ կա։ Հայկ Գրիգորյան։ Պարոն Ավինյան, հարցս վերաբերվում է բյուջեով մի շարք ծախսումների եւ այդ համատեքստում դրանց արդյունավետությանը։ Ուզում եմ բարձրաձայնեմ, որ մեր բնակիչներն էլ լսեն։